Balisiz. Mi vira vora, çe? Հանը կայլը, մի կարկեն ապտեք, ես բայց տեզել կլի կարշակըտ։ Մի ձև կտեզեմ, մի ձև կտեզեմ, մի ձև կտեզեմ, տրոսը ավել ապչեր, տրոսը կարշակը կապեր, չի լի տրոսը։ Սե կարս տեզեզ։ Ոնց միատ, մի գլուխ, մի կրուգել է, ժողորդ նհան է։ Եմ չես, բան չի եկի։ Հաբա ժողովուրդ նհան է։ Հիմանդանց ընտա։ Հետո ուշտա։ Հավելավ ապտեղ է տասենքով, որ միտիս բան է։ Հիպստի կալակ կո ապտեղ։ Հավելավ ապտեղ։
Abi ayısı besam sana. Ne yapayım? Çöp paka paka paka. Çin bak. Orta rosa düzeyin. Hangisi kıpır rast değil? Kaç şehir var?